Լիոն քաղաքի պայծառ գոյներում սիրտս, բազմության մեջ մոլորված երեխա, անընդհատ անունդ ձայնող։ Գիշերվա լույսերն այստեղ հուսաբեկ չեն, վառվում են կուրացնելու չափ համառ։ Վաճառասեղանին մեկնված ձկների քաղաքակիրթ համր հայացքով այս քաղաքը բարձի տակ առավոտներ չունի։ Բանաստեղծությունը չի նկատվում։ Ես փոխպատվաստման օրգանների շուկա եմ, նյարդերի երբեմնակի ֆիզիկական թրթիռով։ Մնացածը, մնացածը թողել եմ քեզ մոտ, Երևանում։ Տարածության և ձայնի տալիքներին տրոհվելով, ես բաժանում ցրում եմ իմ ամեն օրվա հոգին ու մարմինը։ Տխրությանդ մատից փուշ հանել փորձող ձեռքս չի հասնում քեզ։ Ցանցն ընկած ձկան գալարքով ելքի նման փնտրելով սփոփիչ խոսքեր, ես կոկորդումս հեղձուկ կանգ եմ առնում, և բառերը մարմին չեն առնում, և մարմինդ դառնում է ցնորք, երևակայությանս ուռկանն ընկած։ Քեզ հետ զրուցում եմ երազում, թե արթմնի։ Խոսքերս տեղ չհասած նամակներ են, որոնք ոչ ոք չի կարդալու։ Պատճառը նաև զզվելի ձեռագիրս է, ներիր։ Ես տեսնում եմ ինձ երեկվա ապրածս կյանքի պատուհանից։ Անցնող օրը մանանայ է, թե քարե կարկուտ չեմ նկատում։ Այդպես անձրևաջուրը ասֆալտի փոսորակները լցվելով գոյացնում են նոր ձևեր։ Մենք հոկտեմբերը կիսատ թողեցինք Երևանում։ Հիմա այս անծանոթ աշունը։ Ազնավուրի բոհեմը երգող քեֆով ֆրանսիացին, իմ անլեզու միայնությունը, անտեր շներ չեզոք տարածքում հանդիպել ու նայում են իրար հենման կետ հայցող հայացքով։ Գրածս բանաստեղծություններն էլ չեմ գրելու։ Բանաստեղծությունները, որոնց ճանապարհը փակել եմ ակամա, չեն դառնա հետ։ Ինձ թվում էր, որ ես գաղտնիքի պես գիտեմ ինչ է պոեզիան։ Այժմ այս օտար քաղաքի լուսաբացին ագրավի չդադարող չարագուշանքն է միայն իմ մեջ արձագանքվում։ Ես այլակերպվում եմ, դառնում նյարդի նման պրկված լար, որին նստած անթիվ ագրավներ են կռավում։ Մարդ էր, ասաց հայ եմ կարծեմ։ 2 տարեկանում տեղափոխվել էր Թուրքիայից։ Ծննդավայրի անունը չէր հիշում։ Ֆրանսիական անհոգություն կար ամեն ինչում։ Ժամանակը ստերիլիզացրել էր արյան հիշողությունը։ Իմ ջերմությունը նրա հարազատ, կնճռապատ դեմքի ոչ մի ծալքում տեղ չուներ։ Նա չգիտեր, որ մասունք է Դեր Զորից պեղված։ Հարցնում եմ, ինչպե՞ս ես։ Այսօրն էլ մայրամուտի հետ գլորվեց, գնաց չգիտեմ ուր։ Ես էլի մնացի մենակ։ Գիշերը, գիշերը վարագույր չէ, որի ետևում դու ես թաքնված։ Ապրում եմ ընդհատված երազի լուսանցքում, ծաղկից զատված բույրի գոյությամբ և կամ և չկամ վիճակով։ Քաղաքը, ուր ծնվել եմ, փողոցներն ու մարդիկ հերոսների մոռացվող անուններով վաղուց կարդացած գիրք են թվում։ Տնկիի նման, որ տեղափոխելիս մոռացել են հողին։ Ես սպասում եմ լռության բթացնող ճառագայթների տակ չորանալով և գիշերվա սև վարագույրի հետևում երազ չկա, և կոպերս սև գիշերվա վարագույր են։ Ես ուղղակի չեմ մեռել, ապրում եմ։ Այդ մասին գիտեն բոլորը, ինձնից բացի։ Անհնար է այսպես ամեն օր արթնանալ, որոշելով չմտածել քո մասին։ Առանց քեզ Փարիզը ոչ մի Էյֆելյան աշտարակ էլ չի փրկի։ Մեկն է աշխարհի օտար քաղաքներից սիրահարների կամուրջը, կողպեքների ծանրությունից գետը գահավիժելու վախը սրտում նայում է մեռածի աչքերով։ Հիմա դու չկաս և չգիտեմ ուր է գնացել Սենան։ Վերջը կանգառ չէ, այլ նոր կեցության սկիզբ, շունչ պահելու անընդհատական վիճակ, գիշերները թափանցիկ, կոպերդ չծանրացնող, ցերեկները անգույն, անտեսանելի, անհորիզոն երկինք կախված լվացքի նման։ Դու ժամադրությունից ուշացածի ոչ մի տեղ չտեղավորվող ծաղկեփունջն ես, շրջապատի անհասկանալի տոնական եռուզեռի և մեքենաների աղմուկի աղբամանում խեղդվող։ Ես նույն պատուհանի մոտ եմ, ուր Աստված ասաց. «Այստեղից տեղ չգնաս»։ Երբեմն ծիծաղելի ու մանկամիտ է շան հավատարմությունս ինքս ինձ ու ճակատագրին։ Հիմա թռչում են կռունկները օտար երկրից օտար տաք երկիր, և իմ հայացքը սուրացող ավտոմեքենայից պոկված և ձորը գլորվող անիվ է։ Դու ինձ ասացիր էլ չկաս։ Ձայնիդ շնչակտուր հետևող գիտակցությունը շաղվեց, ինչպես առավոտյան ձյունը աշխատանքի շտապող մարդկանց ոտքերի տակ, լռությունը դարձավ քար, և ես դարձա քար, լռության ականջները խցկված։ Չես էլ լսում։ Լքված տան պատուհանին նետված քարեր են խոսքերս, որ ընկնում են իրենք էլ չիմանալով ուր։ Ամեն քայլ ամայացնում է սիրտս։ Գիշերներն ու ցերեկները նայում են կուրացած աչքերով։ Երջանկությունը հիշողություն չունի, այնտեղից մենք վերադառնում ենք լվացված հոգիներով։ Ես ազատագրված եմ ծովերին թափվող անձրևի նման անհասցե, սակայն հիասթափությունը փոշիացրել է հիշողությունս, ինձնից հետք չթողնելով։ Երազումդ ես կգամ մի օր, որպես ջահելությանդ եկեղեցու ամենաբարձր գմբեթ, անդունդի եզրից կախված հոգոց, գիշերվա քունդ հարամող չծնված երեխայի լացի ձայն։ Կգամ, իբրև փոփոխվող դիմագծերիդ երբեմնի անաղարտությունը։ Կգամ մաքրված, ինձ համար էլ անճանաչելի, գրեթե սրբի նման լուսապսակով, համբուրելու համար ոտքերդ դեռ երկրին չդիպած։ Ահա նորից բացվեց առավոտը, բանտի ճաշարան տանող դռան նման։ Դու վաղուց արթնացել ես, եւ գիտեմ ամեն ինչ անալի է։ Տարածությունը չի խանգարում զգալ սրտխփոցս։ Երբեմն աչքերս փակ քեզ, իրավիճակներ եւ մարդկանց եմ տեսնում նույնիսկ, որ սիրելի էլ չեն եղել։ Դատարկ է շուրջս, պատ չկա կողքին կծկվելու, օտար, առաջին անգամ տեսած գետ է այստեղ ժամանակը։ Երեկվանից արդեն զատված, սակայն երեկվա կեղևի կաղապարում ես պատառ-պատառ ուտում եմ ինձ չմեռնելու համար։ Երևան, աչքիցդ ընկած արցունք, ես անէանում եմ այս գաղջ անապատում, մթագնող գիտակցությանս միջից գլորվում ու ինձ չի հասնում մանկությանս չունեցած գնդակը։ Երևան, երանի քո փողոցներում սալահատակի ճեղքում թաքնված, շրջանառությունից դուրս եկած մանրադրամ լինեի, որը գտնելով էլի ոչ ոք չէր ուրախանալու։ Օրը օրվա վրա ես հեռանում եմ քեզնից։ Օրը օրվա վրա դիմագծերդ չեն տեղավորվում պատկերիդ մեջ։ Օրը օրվա վրա զարկերակդ չի շոշափվում։ Եվ ես դառնում եմ ճանապարհացույց, որի վրա խունացած տառերով գրված է Երևան։